Բարև ձեզ, ես Անի Օրջյանն եմ, Excelist ակումբի ներկայացուցիչներից։ Excelist ընկերությունը զբաղվում է տվյալների վերլուծության ծրագրերի դասավանդմամբ։ Համացանցում ներկայացված ենք Excelist AM կայքով, Excelist Training Center Facebook-յան էջով, Excelist Club Facebook-յան խմբով, Microsoft Excel Online Lessons YouTube-յան ալիքով, Excelist Club Telegram-յան ալիքով, թվային սերունդ նախագծով։ Այսօր կխոսենք Excel-ի unique ֆունկցիայի մասին, որը հասանելի է միայն Office 365 վճարովի փաթեթում և online Excel-ում։ Unique ֆունկցիան վերադարձնում է տիրույթի եզակի արժեքները։ Ծանոթանանք ֆունկցիայի սինտաքսին։ Array-ը այն զանգվածն է կամ տիրույթը, որտեղից պետք է վերադարձնել եզակի արժեքները, պարտադիր արգումենտ է։ By column-ը ոչ պարտադիր արգումենտ է, որոշում է համեմատման ձևը։ Ընդունում է true արժեքը, եթե ցանկանում ենք համեմատությունը կատարել սյուներով, ընդունում է false արժեքը համեմատությունը տողերով կատարելու համար։ Default արժեքը false-ն է։ Exactly once ոչ պարտադիր արգումենտը որոշում է վերադարձվող արժեքի ձևը։ Ընդունում է true արժեքը, եթե պետք է վերադարձվեն այն եզակի արժեքները, որոնք հանդիպում են միայն մեկ անգամ, ընդունում է false արժեքը բոլոր եզակի արժեքները վերադարձնելու համար։ Default արժեքը false-ն է։ Նշեմ, որ unique ֆունկցիայի արդյունքները դինամիկ են։ Երբ սկզբնական տվյալները փոխվեն, արդյունքը ինքնաբերաբար կթարմացվի։ Դիտարկենք unique ֆունկցիայի օգտագործման օրինակները։ Ունենք խմբակի անդամների հաճախության տվյալները։ Ցանկանում ենք ստանալ այն մարդկանց անունները, որոնք հաճախում են խմբակը։ Դրա համար գնենք unique և նշենք անունների տիրույթը։ Փակենք փակագիծը, ստացանք ցանկալի արդյունքը։ Իսկ եթե մեր աղյուսակին ավելացնենք նոր անուն, դա կարտացոլվի unique ֆունկցիայի արդյունքում։ Քննարկենք ուրիշ դեպք։ Ունենք նույն տվյալները, բայց արդեն դասավորված հորիզոնական տեսքով։ Գրենք մեր ֆորմուլան, նշենք անունների տիրույթը, որպեսզի ամբողջ նշենք, սեղմենք Ctrl+Shift և աջ սլակ, և by column արգումենտում կգրենք true, որպեսզի համեմատությունը կատարվի սյուներով։ Փակենք փակագիծը, աշխատեցնենք։ Ահա, ստացանք մեր ցանկալի արդյունքը։ Հիմա ստանանք այն մարդկանց անունները, որոնք հաճախել են խմբակը ընդամենը մեկ անգամ։ Նշենք անունների տիրույթը, բաց թողնենք by column արգումենտը և exactly once արգումենտում գրենք true։ Փակենք փակագիծը և աշխատեցնենք։ Հիմա ստանանք այն մարդկանց անունները, որոնք հաճախել են խմբակը մեկից ավելի անգամ։ Unique ֆունկցիայի մեջ կօգտագործենք filter և count-if ֆունկցիաները։ Filter ֆունկցիան կլինի մեր unique ֆունկցիայի array-ը։ Filter ֆունկցիայում նշենք անունների տիրույթը, իսկ include արգումենտում գրենք count-if ֆունկցիա։ Նշենք անունների տիրույթը, փակենք փակագիծը և վերադարձնենք մեկից ավելի համընկնումները։ Փակենք երկու փակագծերը, ստացանք ցանկալի արդյունքը։ Քննարկենք մեկ ուրիշ օրինակ։ Ունենք մարդկանց անունը և այն խմբակը, որը նա հաճախում է և հաճախման ամսաթիվը։ Ստանանք այբենական կարգով դասավորված այն մարդկանց անունները, որոնք հաճախում են բասկետբոլի խմբակ։ Նկատենք, որ նույն մարդիկ տարբեր օրերին հաճախում են բասկետբոլի խմբակը։ Կրկնությունից խուսափելու համար օգտագործենք unique ֆունկցիա։ Ցանկալի խմբակի մարդկանց տվյալները ստանալու համար կօգտագործենք filter ֆունկցիա։ Իսկ անունները այբենական կարգով դասավորելու համար կօգտագործենք sort ֆունկցիան։ Array արգումենտում գրենք filter ֆունկցիա, նշենք տվյալների տիրույթը, include արգումենտում նշենք խմբակի տիրույթը և այն պետք է լինի բասկետբոլ։ Փակենք երկու փակագծերը, ստացանք մեր անհրաժեշտ տվյալները, իսկ հիմա դասավորենք տվյալները այբենական կարգով։ Պարզապես unique ֆունկցիայից առաջ գրենք sort ֆունկցիա։ Աշխատեցնենք, ստացանք մեր անհրաժեշտ տվյալները մեր ուզած ձևով։ Այսօրվա համար այսքանը, շնորհակալություն դիտման համար։ Հիշեցնեմ, որ Excelist ընկերության կայքում կարող եք ծանոթանալ մեր դասընթացներին, որոնք հիմնականում մասնագիտացված են տվյալների վերլուծության մեջ։ Մենք ուսուցանում ենք Excel-ի տարբեր մակարդակներ, բազային, խորացված, պրոֆեսիոնալ, Google Sheets, Python, SQL Basics, Power BI, VBA ծրագրավորում, Tableau, ֆինանսական մոդելավորում, QA